Ներսես Աշտարակեցի կաթողիկոսը 19-րդ դարում վերջինն էր, որ ծնունդով արևելահայ էր եւ բուն Արևելյան Հայաստանի այսօրվա մեր հանրապետության տարածքից էր։ Հենց նա է կանգնած Գրիբոեդովի, Ալեքսանդր Գրիբոեդովի ռուսական կայսրության իշխանությունների այն քաղաքականության հիմքում, նրանց համոզելու այն գաղափարի շուրջ, որ Արևելյան Հայաստանը պետք է հենց հայահոծ, հայ մեծամասնությամբ տարածք լինի եւ ոչ թե ինչ որ ուրիշ տեղից, ենթադրենք, ռուսական բնակչություն վերաբնակեցնեին այս տարածք։ Ներսես Աշտարակեցու վախճանից հետո 1857 թվականից հետո առաջին կաթողիկոսը, որ ծնունդով մեր այսօրվա հանրապետության տարածքից է, Գարեգին երկրորդն է, մեր այսօրվա կաթողիկոսը, 132-րդ կաթողիկոսը, որ գահակալում է 1999 թվականից, այսինքն շուրջ 150 ամյա դադարից հետո մենք առաջին անգամ ունենք Հայաստանի Հանրապետության տարածքից ծնունդով ամենայն հայոց կաթողիկոս, որի մտահայեցողության կենտրոնում բնականաբար տվյալ դեպքում հենց մեր այսօրվա հանրապետության տարածքն ու պետականությունն է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։